Ֆինկա Հայաստանի Թալին մասնաճյուղը վերաբացվել է նոր հասցեում։ Այսուհետ Սպանդարյան 9 կոտորակ 10 հասցեում գործող մասնաճյուղի աշխատակիցները սիրով կսպասարկեն Թալին տարածաշրջանի հաճախորդներին ավելի հարմարավետ տարածքում։ Delighted to be with you all here today. Ուրախ եմ այսօր ձեզ հետ նշելու Թալինի մեր նոր մասնաճյուղի հանդիսավոր բացումը։ Ֆինկայի մասնաճյուղի բացումը կխթանի հաճախորդների բարձրակարգ սպասարկմանը, նպաստելով հասարակության բարձր կենսագործունեությանը։ Բավականին երկար ժամանակ աշխատում ենք այստեղ, որն էլ նշանավորում է Հայաստանում Ֆինկայի գործունեության 25-ամյակը։ Հետագա տարիների ընթացքում Թալինի նոր վայրերը կօգնեն մարդկանց բարձրացնելու իրենց կենսամակարդակը Ֆինկայի նորարարական և օգտակար ֆինանսական ծառայությունների շնորհիվ։ Լինելով ֆինանսական կառույց, Ֆինկան հնարավորություն են ձեռում անհատներին և համայնքներին ներդրում կատարելու իրենց ապագայում։ Ուրախ եմ մեր հաճախորդների հետ նշելու այս հրաշալի առիթը։ Մեր հիմնական հաճախորդներին ուզում եմ տեղյակ պահել, որ ունենք այս պահին գյուղատնտեսական, ծրագրային բիզնես վարկեր, համագործակցում ենք ազգային հիպոթեկային ընկերության հետ, ունենք բնակարանի ձեռքբերման, կառուցապատման և վերանորոգման հիպոթեկային վարկեր։ Ապա վարկատեսակների մասին եմ ուզում խոսել, որ այս պահին մեր մոտ 0%-ով է, այսինքն հաճախորդը ավտոմեքենան ապահովագրում է մի տարի ժամկետով, բայց վճարումները կատարում է 6 ամսվա ընթացքում 0%-ով։ Քանի որ մեր հաճախորդները հիմնականում գյուղատնտեսական վարկերից են օգտվում և մեր տարածաշրջանը հարմար է հենց գյուղատնտեսության համար, ուզում եմ շեշտադրել, որ Ֆինկայում գյուղատնտեսական վարկերը այս պահին հնարավոր է նաև տրամադրել փուլային եղանակներով, այսինքն ճկուն գրաֆիկով, 6 ամիս 1, 4 ամիս 1 գրաֆիկով։ Հատ է վարկը վերցրում ենք 70-ը, իմի շատ անգում 70-ներն էլ լրացնելու համար ստիպած էդ վարկը ենք վերցրում, կամ անասնակերը հերիք չի անում ժամանակին, ես կարնան գլոխմանը, անասնակեր ենք կարնում, էդ կարգի։ Ու մարդիկ մեծ ձերքներս բրնում են էլ ինենց չի որ զադարգը ձերնք էթում, ամեն ինչ նորմալ է։ Բիզնեսի ոլորտում օգնել է կոնկրետ ինձ, վերցրել ենք վարկը բիզնեսի համար, արագ է ստացվում, նոր մասնաճյուղ ունենք այս պահին Թալին քաղաքում, ողջունելի է։ Ես կուզենայի շեշտել հատկապես կանանց ուղված սոցիալական ծրագրերը, որոնք հիմնականում նպատակ ունեն կանանց կարողությունների զարգացմանը, բիզնեսի զարգացմանը։ Նաև ուզում եմ նշել, որ այս տարի նախատեսում ենք նաև հատուկ վարկատեսակ ունենալ հենց կանանց համար, որը կխթանի կանանց դերը արտադրության մեջ, բիզնեսում, գյուղատնտեսության մեջ և այլն։ Կատարում են նաև արտաժույտի փոխանակման գործարքներ, որը այս պահին Թալինում մրցունակ է և հաճախորդների հիմնական ուղղությունը հենց արտաժույտի մասով հենց Ֆինկան է, հաճախորդները մեզանից շատ գոհ են այդ մասով, որտեղ միշտ հարձականգում եմ, որ Թալինում ամենաբարձր կուրսերը հենց Ֆինկայում են։ Սիրում եմ ձեր Ֆինկան, հաճախ ստեղ մանրում եմ ռուսական, վաղուց ստեղի կլիենտն եմ, աշխատողներն էլ լավ են, այն էլ շատ եմ սիրում։ Ուզում եմ նաև նշել, որ շուտով, եթե կհետևեք մեր Facebook-յան և Instagram-յան էջերին, հայտարարելու ենք մրցույթ կանայք գյուղատնտեսությունում և մրցույթի հաղթողները, ովքեր լինելու են 25 կանայք, նրանք մասնագիտական գյուղատնտեսական կրթություն են ստանալու և լինելու են Հայաստանի տարբեր շրջաններում փորձի փոխանակման են մասնակցելու, մի խոսքով շատ հետաքրքիր և արդյունավետ մրցույթ ենք կազմակերպելու, որը որ կանան գյուղատնտեսության մեջ զարգացման է տանելու։